Քիչ առաջ Հովիկ Աղազարյանը հայտարարում էր, որ դեռ հույս կա եւ պետք է համոզել, որպեսզի Միքայել Աջապահյանը դառնա ընդդիմության թեկնածուն։ Դուք ինչ, վարչապետի թեկնածուն, դուք ինչ եք կարծում եւ արդյոք աշխատանքներ տանում է Հանրապետականը այդ ուղղությամբ։ Իմ ամբողջական կարծիքը արտահայտված է մեր ֆրակցիայի հայտարարության մեջ, որը մենք տարածել ենք այդ նույն օրը, կախված Աջապահյանի արքեպիսկոպոսի որոշումից, եթե այն փոխվի, մենք մեր հայտարարության մեջ հայտարարածին, նշվածին տեր ենք լինելու։ Ակնկալում ենք նաև, որ մեր գործընկերները հակառակ պարագայում տեր կլինեն մյուս հատվածին, այն է, եթե չլինի Աջապահյանի, արքեպիսկոպոս Աջապահյանի համաձայնությունը, ապա իրենք նույն համերաշխությամբ եւ ջանասիրությամբ կմիանան, համախմբվածությամբ, շնորհակալություն, կմիանան մեր արդեն իսկ մեկնարկած գործընթացին։ Աղազարյանը չբացառեց իմիջիայլոց։ Ունակ չեմ միաժամանակ 10 հարց լսել ժողովուրդին։ Այդ մամուլի տեղեկություն եղավ, որ Սերժ Սարգսյանը կաթողիկոսի միջոցով համոզել է։ Դա մամուլ չի, դա սուտասանների եւ Փաշինյանին սպասարկողների հավաքույթ է։ Ես նման կեղտ չեմ մեկնաբանում։ Պարոն Մամիջանյան, բայց նույն երկրորդ նախագահի թիմակիցներն այդ օրը որոշակի մեղադրանքներ ուղղեցին հերթական անգամ, ասելով, որ «Պատիվ ունեմը» տարածեց հայտարարությունն այն ժամանակ, երբ արդեն Միքայել Աջապահյանը հրաժարվել էր վարչապետ։ Ժամանակային շատ պարզ կարելի է նայել, որ այդ երկու իրադարձությունները փաստացի հրապարակման տեսանկյունից տեղի են ունեցել միաժամանակ։ Եթե չեմ սխալվում, Զոհրաբյանն է առաջինը հրապարակել արքիեպիսկոպոսի արձագանքը իր թեկնածության առաջադրման գաղափարին։ Այն ժամանակ, երբ որ դա տեղի է ունեցել, ես զբաղված էի հայտարարության տեքստի սրբագրմամբ եւ հրապարակմամբ։ Կարծում եմ դա, ներողություն եմ խնդրում, ակնհայտ է եւ հույս ունեմ, որ ձեր ձևակերպումը, թե երկրորդ նախագահի աջակիցներն են դա տարածում, չի համապատասխանում իրականությանը, որովհետև ժամացույց, հույս ունեմ, բոլորը ունեն։ Գիտեք, կան մարդիկ, որոնք իրենց անվանում են երկրորդ նախագահի աջակիցներ, բայց երկրորդ նախագահի թիմը անդադար իրենցից ուզում է խուսափել։ Եվս մեկ անգամ վերահաստատեմ, այն մարդիկ, ովքեր փաշինյանական քարոզչություն են տարածում, չեն կարող լինել որևէ ընդդիմադիր գործչի աջակիցներ։ Աղազարյան ասում է, որ Միքայել Սրբազանի շուրջ հանրային մոբիլիզացիա, Հովիկ Աղազարյան, որոնք ովքեր որ առաջադրել են, կարող է լինել Դավիթ Համբարձումյանի դեպքում այդ կոնսոլիդացիան հնարավոր է, պարոն։ Իհարկե հնարավոր է։ Եթե մենք այդ մոտեցումներին չլինեինք եւ այդ վստահության չլինեինք, այս գործընթացը չէինք մեկնարկի։ Մեկ, երկրորդը, կարծում եմ, այն փաստը, որ չկա որևէ գեթ մեկ ընդդիմադիր գործիչ, ով ոչ դրական արտահայտվի Դավիթ Համբարձումյանի մասին, եւ սա նույնպես ցուցիչ է։ Երրորդ, եւս մեկ անգամ մեջ բերեմ մեր հայտարարությունը։ Մենք պատրաստ ենք ապահովել այդ միասնությունը եւ միշտ հանդես ենք եկել այդ դիրքերից, բայց ակնկալում ենք նույնը մեր գործընկերներից։ Երեկ Դավիթ Համբարձումյանը, ներողություն, ասել էր, որ ՔՊ-ում ոչ բոլորն են սրիկաներ։ Սա «Պատիվ ունեմի» ամբողջական դիրքորոշումն է։ Չհասկացա հարցը։ Ասել էր, որ ՔՊ-ում ոչ բոլորն են սրիկաներ, սա լավ մարդիկ կան, որոնց հետ կարելի է համագործակցել։ Իհարկե, կան մարդիկ, որոնց հետ հնարավոր է, որոնց համաձայնությունը իմպիչմենտի գործընթացին հնարավոր է ստանալ, ապահովել 54 ձայն եւ իրականացնել Հայաստանի Հանրապետությունում իշխանափոխություն։ Դուք կարծում եք, որ ես հիմա այդ անուն ազգանունները կասեմ եւ այդ գործընթացը կդարձնեմ անհնար։ Աշխատանքներ տարվում են բոլոր ուղղություններով։ Օրինակ, Հովիկ Աղազարյանների հետ հանդիպում ունենում եք այդ նորմալ այդ ձեր Վերաբերում է ինձ, ոչ այս պահին, ոչ այս պահին։ Իսկ ինչու Սերժ Սարգսյանը չի այցելում կամ չի հանդիպում կաթողիկոսի հետ ի աջակցություն նրա, ինչպես օրինակ նախագահ Տեր Սարգսյանը եւ վեհափառ հայրապետը մշտական կապի մեջ են։ Նախագահ Սարգսյանի եւ վեհափառ հայրապետի շփումները որևէ արտառոց բան իրենց մեջ չեն պարունակում, ներողություն եմ խնդրում, ավարտեմ, որպեսզի մենք դրանք առանձնացված լուսաբանենք։ Դրանք կրում են պարբերական բնույթ։ Սկանդալի ֆոնին եղել է հանդիպում, թե Պարոն Մամիջանյան, կներեք, էլի ձեր ասածից հիմա պարզ չդարձավ, Հանրապետականը աշխատում է ՔՊ-ի հետ, Դուք իմպիչմենտի հետ կապված։ Երևի կամ ես հստակ չասացի, կամ ուշադիր չէիք։ Տարվում են աշխատանքներ իմպիչմենտի իրագործման համար բոլոր ուղղություններով։ Ցավոք սրտի, այնպես է ստացվել, որ ամենա ամենաբարդ եւ այս պահի դրությամբ ամենաժամանակատար ուղղությունը դա Հայաստան խմբակցության ստորագրություններ ստանալն է։ Բայց աշխատանքներ տարվում են բոլոր ուղղություններով, թե ՔՊ-ականների ստորագրությունների, թե անկախների ստորագրությունների, թե փողոցային պայքարի, թե տեղեկատվական եւ այլ նման գործընթաց է առաջ Ժողովուրդ ջան, ավարտեմ էլի, թե բոլոր այն ուղղություններում, որոնք անհրաժեշտ են իմպիչմենտի հաջողության հասնելու համար։ Հույս ունեմ, որ մեր գործընկերները նույնը կանեն։ Այ հիմա լսում եմ։ Ղազարյանի հետ, պարոն Մամիջանյան, կոնկրետ այս հարցով, որտեղ հիշում ենք Սրբազան շարժման ժամանակ էլ ասացին, որ քննարկումներ կա, իհարկե ինքը հիմա Պատիվ ունեմում չի, բայց այս մասով գոնե ինչ որ քննարկումներ կան, որտեղ նա ազգային ժողով Եկեք նորից սկսենք։ Երբ որ ես ասացի, որ տարվում են աշխատանքներ բոլոր ուղղություններով, նշեցի հատ առ հատ բոլոր խմբերը պատգամավորական, հա, անկախներ, ՔՊ-ականներ, Հայաստան, հետո ասացի տեղեկատվական դաշտ, հետո ասացի փողոցային պայքար։ Ձեր նշած հարցի պատասխանը դրա մեջ կար։ Ես կարող եմ մի Դուք կարծում եք Իշխան Զաքարյանը անկախ պատգամավոր է։ Ներողություն։ Իշխան Զաքարյանը անկախ պատգամավոր է։ Պարլամենտ.am-ում այդպես է գրված։ Պարոն Մամիջանյան, Նիկոլ Փաշինյանը մոտ մեկ ժամ առաջ իր էջում գրել է, ես ուզում եմ երկու հատված մեջ բերել, որ դուք դրա վերաբերյալ ձեր գնահատականը կարողանաք Երկուս։ հնչեցնել։ Ասում է, հեծի այն աշխատողները, ովքեր իրենց գործը թողած զբաղված են քաղաքական խարդավանքներով, հուլիսին կազատվեն աշխատանքից։ Հետո շարունակում է, նրանք, ովքեր հեծ աշխատակիցներին պարտադրում են հավաքների մասնակցել, կդատվեն։ Հետո ասում է, հեծի այն աշխատողները, ովքեր Ափսոս է, էլ մեր ժամանակը, գիտեմ բովանդակությունը։ Չէ, ուղղակի սա, պարոն Մամիջանյան, արդեն հնչում են գնահատականներ, որ կան Հայաստանի Հանրապետության վարչապետի աթոռին այն նստածը, որը ձախողել է մեր երկրի արտաքին եւ ներքին քաղաքականությունը, դարձել է 5000 լույս տղերքի մահվան պատճառ, հայաթափել է Արցախը, ամբողջությամբ խայտառակության է հասցրել մեր բոլոր ինստիտուցիոնալ կառույցների աշխատանքը, դուրս է եկել հայ առաքելական Սուրբ Եկեղեցու դեմ, կազատվեն աշխատանքից իմպիչմենտի միջոցով։ Ափսոս, ժամկետ չեմ կարող նշել։ Սպառնալիք կա այստեղ, պարոն Մամիջանյան, այսինքն ինչ է։ Իհարկե այստեղ կա սպառնալիք, իհարկե այստեղ կա ուղիղ ներգործություն, իհարկե այստեղ կա ներգրավվածություն հեծը խլելու գործընթացի մեջ, բայց Փաշինյանի հանցագործությունների մեջ դա շատ քիչ տարբերություն է տալու իր հետագա շատ երկար սրոկի մեջ։ Եթե իսկապես ինքը այսպես վախ չունի Սամվել Կարապետյանից եւ այլն, որ ասում է ինքն է իրավիճակին տիրապետում, ինչու է այսպիսի քայլեր անում, սա ինչ է ցույց տալի, ամեն դեպքում ցայտնոտային Ցույց է տալիս, որ ինքը մահու չափ վախենում է թե Սամվել Կարապետյանից, թե բոլոր հայրենասերներից հատ առ հատ եւ ամենաահավորը, ինքը սարսափում է հայրենասերներից, երբ դրանք լինեն միախմբված, համախմբված եւ միահամուռ ճակատով։ Մամիջանյան, իշխող Վերջապես ուժի, մերին հնարավորություն հասավ հարց։ Շնորհակալություն։ Իշխող ուժի կողմից չեն դադարում մեղադրանքներն ու քննադատությունները երրորդ նախագահի նկատմամբ։ Մասնավորապես երեկ ՔՊԱ-ական պատգամավոր Ռուստամ Բաքոյանը, խոսելով սրբազան պայքարի մասին, Բագրատ Սրբազանի կալանավորման, նա նաև խոսեց 2016-ի Սասնա ծռերի գործողությունների մասին, այդտեղ նշելով, որ դա գործող օրվա իշխանությունների կողմից ծրագրված իրադարձություն էր, իրողություն էր։ Ձեր մեկնաբանությունը։ Դիմակայելու արտաքին մարտահրավերների հետ կապված։ Ես այդ մի պահը բաց էի թողել Ռուստամ Բաքոյանի ասածից։ Նախ, Ռուստամ Բաքոյանի քաղաքական գործընթացները վերլուծելու ունակությունները թույլ չեն տա կարծիք հայտնել այդ գործընթացի մասին, զարմանալի է, որ փորձում է, այդ մեկ։ Երկրորդ, թե ինչպես են այդ հրեշավոր իրադարձության հետևանքները մեղմվել ներքին եւ արտաքին ճակատներում, եւս մեկ անգամ ցույց է տալիս նախագահ Սարգսյանի եւ Հանրապետականի հաջողված քաղաքականությունը։ Եւ երրորդ, անդադար նույն բանն ենք ասում, 7 տարի է իշխանություն են, եթե տենց բան կա, որևէ հրապարակում, նկատի ունեմ իրավապահ մարմիններից, այդ գործընթացի վերաբերյալ կա, այս մարդիկ չեն հասկանում, որ իրանք էլ անպատասխանատու բլոգերներ չեն, ինչ որ անհասկանալի տարածումով իբր ընդդիմադիր այս կամ այն տեղից սնվող գործիչներ չեն։ Իրենք 7 տարի է ցավոք սրտի իշխանություն են, եւ եթե նման բան կա, այս 7 տարվա ընթացքում դա չեն կարող ասել, բացահայտել։ Եվս մեկ անգամ ասում եմ, որ այո, 16 թվականին տեղի ունեցած հրեշավոր դեպքերի, ահաբեկչության հետևանքների մեղմումը եւ բուն ահաբեկչական 16 Սասնա ծռերի մասին է խոսքը գնում, եւ բուն ահաբեկչական գործողությունների ժամանակ պետական ապարատի գործողությունները եւս մեկ անգամ ցույց են տալիս, թե նման կրիզիսային իրավիճակները մեր իշխանության օրոք ինչպես էին հարթվում։ Պարոն Մամիջանյան, ինչպես դուք ասացիք, եւ Խնդրում, զուգահեռ պիտի տանեմ։ Այն հրաշքների հավաքույթը, որը անդադար ասում է, խոսքը գնում է ոչ թե քաղաքացիների մասին, այլ իբր քաղաքական գործիչների, որոնք անդադար փորձում են 18 թվականին ուժ կիրառելու հետահայաց կոչեր անել նախագահ Սարգսյանին եւ Հանրապետականին, դրանց մեջ մեծամասնությունը կրկնվում է այն մարդկանց հետ, ովքեր նաեւ Սասնա ծռերի ահաբեկչության ժամանակ պահանջում էին ուժ կիրառել, բնականաբար ենթադրելով շատ ավելի շատ մարդկային զոհեր, քան մենք ցավոք սրտի միևնույն է ունեցանք։ Ոչ մի բան չեմ ակնարկում, ուղիղ ասում։ Կամ թևից են ասում, ինչի ուժ չկիրառվեց։ Չեմ ակնարկում, ես ուղիղ տեքստով ասում եմ, որ այդ հանրույթները մարդկանց հաճախ համընկնում են։ Այս թեմայով է, եթե ես շարունակեմ, հեծի այս խլման գործընթացից հետո սպառողն է, ինչպես դուք բնորոշեցիք, սպառողների վրա ինչպես կանդրադառնա, շատերը ասում են, որ անջատումներ կլինեն եւ մասնավորին ինչ ազդակ է մղվում, այսինքն կարող են թիրախում հայտնվել նաեւ այլ մասնավոր խոշոր ընկերություններ։ Ուրեմն մենք այս պահին ունենք մի, մարդու լեզուն չի պտտվում, ասի կառավարություն, մի կառավարիչների խումբ, ովքեր չեն կարողացել, այսքան տարի այդ օրենքը կա, 3 տարի է լուծեն այն հարցը, որ սուպերմարկետներում տոպրակ կան, տան կամ չտան։ 3 տարի է իրանք պոլիէթիլենային տոպրակների դեմ են պայքարում։ Ու այ այդ տղաներն ու աղջիկները պատրաստվում են հեծ աշխատացնել։ Հա, դե շատ երկար կարելի է խոսել, գազալացակայան, աղ, բան, մի խոսքով։ Այ այս մարդկանց խումբը, տոպրակի դեմ պայքար տվողների խումբը հեծ է ուզում կառավարի։ Թե ինչ ալնելու, կարծում եմ մեր քաղաքացիները լավ պատկերացնում են, Զանգեզուրում այնտեղ կառավարումը իրանց հանձնված չի, լրիվ տարբեր դեպք։ Ժողովուրդ ջան, ավարտեմ, էլի, խնդրում եմ։ Հիմա երկրորդ կետը։ Այն ինչի մասին ես երեկվա իմ հայտարարության մեջ ասեցի։ Աշխարհում շատ քիչ են երկրներ, որտեղ հեծի համանման կառույցները ազգայնացվել են, ու այդ բոլոր երկրներում դրանից հետո եղել է թանկացում։ Շատ քիչ, շատ քիչ են եւ բոլոր տեղերում եղել է թանկացում։ Եվ երրորդ ասպեկտը, ես բացի նրանից, որ կարող եմ մեջ բերել պարոն Կարապետյանի հայտարարությունը եւ խոստումը այսքան տարի չթանկացնել էլեկտրաէներգիան, որը ինքը պահել է, իսկ այս վերջին շրջանում տեղի ունեցած 4.8, եթե չեմ սխալվում, դրամի թանկացման մեջ հեծի մասնաբաժինը կամ հեծի մեղքը կազմում է 0։ Ինքը ոչ այդպիսի հայտ է ներկայացրել, ոչ նման առաջարկությամբ է հանդես եկել եւ այլն, եւ այլն, եւ հիմա այս փաստերի համադրումից ես առաջարկում եմ պարզ տրամաբանորեն փորձենք կանխատեսել, որակը կլավանա, թե կվատանա, սակագինը կբարձրանա, թե կնվազի։ Ջանյան, մի բան էին երեկ բանանում, տարածում մեյլի այսպես սկրինշոտ, որտեղ երևում է, որ Նիկոլ Փաշինյանը մինչև Կարապետյանի հայտարարությունը հանձնարարել է զբաղվել հեծով։ Ես կարծում եմ, որ նմանօրինակ, ես կարծում եմ, տես նմանօրինակ նամակներ, հաշվի առնելով Փաշինյանը, թե ինչ է գրում Facebook-ում, դուք պատկերացնում եք նամակների մեջ ինչեր է գրում։ Հետևաբար նման նամակներ կարող է լինեն ցանկացած թեմայով, բայց ակնհայտ է, որ հեծի խլելու գործընթացը եւ Կարապետյան ընտանիքի թիրախավորումը, Սամվել Կարապետյանի ապօրինի ձերբակալումը, բոլորը խիստ հետևանք են նրա, որ Սամվել Կարապետյանը իսատար կանգնեց, ի աջակցություն կանգնեց Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու։ Որ ասում եք խլել, օրինակ Հանրապետական կուսակցությունն ինչ առաջարկում, ամբողջությամբ չխլի, 50% փայ մտնի, պարոն Մամիջանյան։ Ես կգնահատեմ իհարկե իրոնիան ձեր հարցի մեջ, պարոն Կիրակոսյան, բայց եւս մեկ անգամ շատ կարեւոր կետ է էլ այս հարցի հետ կապված։ Այդ 50%-ների միֆից ինչ կա։ 7 տարի է անցել, այդ մեկ։ Երկրորդ, մենք առաջարկում ենք, որպեսզի պետությունը շարունակի գործել կանոնների եւ օրենքների հիման վրա։ Մասնավորապես, եթե կա պետական մարմին, որը պատասխանատվություն է կրում որակի վերահսկման համար եւ հեծի գործունեության համար, դա հանձնաժողովն է, հանրային ծառայությունները համակարգող, եւ դրա բոլոր զեկույցները, արձանագրությունները, որոշումները, որ նայում ես, կարծես թե առանձնապես պրետենզիաներ իրենք հեծի գործունեության հետ կապված չունեն, կարծում եմ, որ նույն տրամաբանությամբ պետք է շարունակվեր։ Նույն տրամաբանությամբ էլ կշարունակվեր, եթե պարոն Կարապետյանը հրապարակային հանդես չգար Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցու պաշտպանությամբ։ Պարոն Մամիջանյան, ՀՀԿ-ով նախորդ ընտրություններում առաջադրված Դավիթ Շահնազարյանը կարծում է, որ ինչքան ընդդիմադիրներ, այդ թվում նաև ՀՀԿ-ն, մոտ լինեն եկեղեցուն, այսպես խոսեն, բան անեն, այդքան դա վատ է լինելու եկեղեցու համար, աջակիցներ չի ունենալու։ Դուք ի՞նչ եք կարծում, օրինակ Հանրապետականը, որը ևս ակտիվ, հա, սատարում է վեհափառին, եկեղեցուն, որևէ կերպ խանգարում է, թե ոչ։ Ոչ, իհարկե, ես չեմ կարող համարել, որ որևէ մեկի մտքով կանցնի, որ հայրենասեր եւ աստվածավախ մեր առաքելական եկեղեցու հետևորդ հանդիսացող մարդը իր գործունեությամբ կարող է վնաս հասցնել եկեղեցու համար մղվող պայքարին։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր հարցի առաջին հատվածին, պարոն Շահնազարյանի հետ կապված, հաջորդ ինչ եք հարցնելու, Շիրակ Թորոսյանն էլ այսօր Փաշինյանին էր գովում, կարող է էդ էլ ասեք, նախկինում մեր պատգամավոր ա եղել, մեկնաբանեք։ Պարոն Շահնազարյանի ասածների համար ես պատասխանատու չեմ։ Պարոն Մամիջանյան, Ադրբեջանում սկսված այս հակառուսական արշավը, չգիտենք, ինչ որ գործերի հետ կապված, նաև Հայաստանում այսպես Սամվել Կարապետյանը ռուսաստանաբնակ է, այս արշավը ինչով եք բացատրում։ Վերլուծություններ ասում են, որ սա այսպես այստեղ Ռուսաստանի դիրքերը թուլացնել, թուրք-ադրբեջանական տանդեմին, Բավական բարդ է այս գործընթացը մեկնաբանել, բացատրեմ ինչի։ Որովհետև օրինակ Սպուտնիկը Ադրբեջանում լրատվականը, ես մենակ մի 3-4 անգամ հիշում եմ, որ փակվում էր ճակատների մեջ, հա, այսինքն այդ գործընթացը տարբեր անգամներ տարբեր ձևով ա տեղի ունեցել։ Իհարկե, այս անգամ շատ ավելի սրված է ընթանում պրոցեսը, բայց քանի որ իմ նեղ մասնագիտությունը չի ռուս-ադրբեջանական հարաբերությունները, ես խորը վերլուծություն այդտեղ իրականացնել չեմ կարող։ Միանշանակ Հայաստանի Հանրապետությունը, եթե ունենար իրական կառավարություն, ապա պիտի փորձեր օգուտներ քաղել արդեն իսկ ստեղծված իրավիճակից։ Բայց եւս մեկ անգամ եմ ընդգծում, ներկայացնել սա որպես վերջնական հարաբերությունների վատթարացում, որին կհետևեն զգալիորեն ավելի շոշափելի, քան այն ինչ որ հիմա է տեղի ունենում գործընթացներ, ես դեռևս այդ հանդգնությունը չէի ունենա, որովհետև այդ էսպես շատ անգամներ ա եղել։ Յուրաքանչյուր անգամ տարբեր փուլում կանգնել ա, մի դեպքում սա տևել ա, չգիտեմ, մի շաբաթ, մյուս դեպքում մի ամիս, ամեն անգամ ինչ որ բաներ արել են երկու կողմերը իրար, բայց թե ինչքան կգնան այս անգամ, ամենայն դեպս ես դեռևս կանխատեսել չեմ կարող։ Կարծում եմ դեռևս դրա համար բավարար ինֆորմացիա չկա։ Իսկ դուք ի՞նչ եք կարծում, կա անհրաժեշտություն Հայաստանում ռուսական հեռուստաալիքները եթերազրկել, թե ոչ, պարոն Մամիջանյան։ Ես նման անհրաժեշտություն բացարձակ չեմ տեսնում։ Բացարձակ չեմ տեսնում եւ եւս մեկ անգամ, այդ ոնց է ստացվում, որ Ալեն Սիմոնյանը 2 թե 1 տարի առաջ ասում է, որ իրանք պատմության մեջ ամենառուսամետ կառավարությունն են, որը Հայաստանը երբևէ ունեցել է, իսկ հիմա ունենում է այն ելույթները, որոնք ունենում է։ Ու առհասարակ, գիտեք, այս իշխանությունները մի հետաքրքիր տաղանդ ունեն քարոզչական կեղծիքներ ստեղծելու։ Եկեք մի հատ հիշենք այդ այսպես կոչված պլանի հրապարակումը եւ ուշադրություն դարձնենք, թե ինչ հատուկ էին իրանք փորձել այնպես անել, որպեսզի բոլոր իրանց կեղծ քարոզչական թիրախները լինեն, պարտադիր ղարաբաղցիներին թիրախավորել։ Այսինքն այնտեղ որ հատ չեն գրել, որ սևանցիները մասնակցելու են ցույցերին, գրել են ղարաբաղցիները, պարտադիր թիրախավորել Ռուսաստանի Դաշնությունը ու այսպես շարունակ, հա, եւ սա եւս մեկ դրսեւորում է։ Ձեզ հաճելի է, որ ռուսական պետական լրատվամիջոցներով Հայաստանի Հայաստանի Հանրապետության Հայաստանի Հանրապետության սուվերենությունը, ինքնիշխանությունը, այլ անկախությունը վեր են ցանկացած քննարկում, ինձ դրանք չեն քննարկում։ Մեկ, երկրորդ, եւ մեր բոլոր գործընկերներին, նայած մեր հարաբերություններից, խնդրում կամ պահանջում եմ երբևէ չշփոթել ու Հայաստանի Հանրապետության հետ կամ մասին չխոսել այնպես, ինչպես արժան է, որ իր հետ եւ մասին խոսեն Նիկոլ Փաշինյանը։ Պարոն Մամիջանյան, ամսի 4-ին Սամվել Կարապետյանի եղբորորդին հրավիրել են երթի, այսինքն աջակցություն, որ գնալու են այսպես Երևան կենտրոն քրեակատարող։ Կարծում եմ բոլոր մարդիկ, ովքեր համարում են, իսկ դա Հայաստանի ազգաբնակչության մեծամասնությունն է, որ Սամվել Կարապետյանը, ներառյալ մեզ, ինձ, որ Սամվել Կարապետյանի նկատմամբ իրականացվում է քաղաքական հետապնդում այն պատճառով, որ ինքը պաշտպանում է Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցին, այդտեղ պիտի լինի։ Դուք կգնաք։ Այո։ Իրականացնում հենց աշխատակիցների հետ կապված, պարոն։ Իշխանությունը տեռոր է իրականացնում արդեն 7 տարի։ Իշխանությունը տեռոր է իրականացնում նաև այն մարդկանց, ովքեր 2018 թվականի ապրիլից սկսած ասում էին, որ այս շարժման ճարտարապետները իրենց էությամբ հակաղարաբաղյան են, այնպես որ մենք տենց տեռորից վախեցող չենք։ Աշխատակիցներն ասում են, ովքեր պարտադրված են գնալու։ Յուրաքանչյուր ՀԵՑ-ի աշխատողին եւ Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացուն, ով այս իշխանությունների կողմից իր քաղաքական հայացքների համար հալածանքների ենթարկվում, պատրաստ ենք տրամադրել ուժերի ներածի չափով աջակցություն տեղեկատվական, քաղաքական, իրավական։